Ես այսօր խոսելու եմ սիրո մեջ քայլելուց, բայց Տերը սրտումս դրեց ներքևում, որ խոսեմ մի փոքր Քրիստոսի սիրուց։ Աստծո սերը մեր հանդեպ արդեն ապացուցվել է, սիրելիներս։ Աստված մեզ սիրում է անսահման սիրով։ Աստծո սիրուն չկա սահման։ Միգուցե դու հիմա կմտածես, դե ինձ ոչ ոք չի էլ սիրել նորմալ։ Ես իմ ծնողներից չեմ տեսել սեր, ես իմ ընկերներից չեմ տեսել սեր, բայց ես քեզ ուզում եմ ասել, որ կամ մեկը, եթե նույնիսկ ոչ wokից դու չես տեսել սեր, կամ մեկը, ով քեզ սիրում է։ Ու իրան պետք չի ապացուցել այդ սերը, ինքը արդեն ապացուցել է։ Աստծո խոսքը ասում է Աստված այնքան սիրեց, այնպես սիրեց քեզ, որ ինչ արեց։ Որպես ապացույց այդ սիրո իր միածին որդուն ուղարկեց։ Հիսուս Քրիստոսը Աստծո միածին որդին եկավ երկիր, խաչվեց քո համար։ Ինքը մահացավ քո փոխարեն, որպեսզի դու չմահանաս, դու չգնաս դժոխք, նա մահացավ, Աստված իր որդուն սպանեց, որպեսզի դու կյանք ունենաս։ Աստված իր սերը արդեն ապացուցել է քո հանդեպ։ Աստծո խոսքը ասում է, թեև հայրդ ու մայրդ քեզ թողեն, ես քեզ չեմ թողի երբեք։ Հիմա մեզ է պետք իրան գտնել։ Աստված ամեն ինչ արել է, սիրելիներս, այլ բան չկա, որ Տերը անի։ Հիմա մեզ է պետք գտնել իրան։ Մեզ է պետք կանչել Տիրոջ անունը։ Ես ուզում եմ եկեղեցի, որ բոլորով իրար հետ։ Բոլորով, դուք ասես, արդեն Հիսուսը իմ Տերն է, եկեք իրար հետ աղոթ կանենք։ Ամեն, այսօր շատերը կան, որ ունեն Հիսուսի կարիք այստեղ։ Դրա համար Աստծո խոսքը ասում է, եթե դու ասես, եթե դու Հիսուսին Տեր դավանես քո շուրթերով ու սրտով հավատաս կփրկվես։ Ինչ ենք անում մենք։ Մենք հիմա աղոթք ենք անում։ Ես կասեմ, դուք իմ հետ կրկնեք։ Սրտանց, հավատքով, ուրախությամբ։ Գիտես, երբեմն հիմա չես պատկերացնում ստեղ ինչ Աստծո ներկայությունն է ուժեղ։ Ես զգում եմ, դու էլ ես զգում Աստծուն։ Դու էլ ես զգում այդ քաղցրությունը։ Մարդ կա ուզում է լացի, սենց դե տղերքը պահում են, էլի իրանց ոնց։ Ես ոչ մեկի մոտ այդ Տիրոջ ներկայությունն է։ Թող գնա։ Կանեք չեն կարողանում ինչքան էլ ուզեն, հա։ Աստծուն փառաբանելը ամոթ չի, Աստծո առաջ լացելը ամոթ չի, ամոթը մեղք գործելը, սիրելիներս։ Իսկ եկեղեցում ինչ ենք անում մենք։ Մենք փառաբանում ենք Աստծուն, ուրախանում ենք, ցնծում ենք, լացում ենք նաև, այո, ինչի ոչ։ Ուրախությունից, ներկայությունից, քաղցրությունից։ Եկեք իրար հետ աղոթ կանենք։ Ես ասեմ կրկնեք իմ հետ։ Ուղղակի աչքերդ փակի, մի նայի կողքինիդ։ Աչքերդ փակի։ Ու հասկացի, որ Հիսուսը քո դիմաց կանգնած է հիմա։ Ասա Տեր Հիսուս։ Ես հասկանում եմ, որ հիմա դու իմ առաջ կանգնած ես։ Ես քեզ չեմ տեսնում, Տեր։ Բայց խնդրում եմ քեզ, որ դու դառնաս իմ Տերը։ Ես ուզում եմ հաշտվել քո հետ, Հիսուս։ Ես բացում եմ իմ սիրտը քո համար։ Ու ասում եմ, արի իմ կյանք։ Դառի իմ Տերը։ Ես ընդունում եմ ու հավատում եմ, որ դու խաչվել ես իմ համար, որ ինձ փրկես։ Ես ընդունում եմ այդ փրկությունը։ Ամեն։ Ամեն, փառք Հիսուսին։ Գիտեք, կա մի այսպիսի սուտ։ Ես հիմնականում, որ ավետարան եմ քարոզում, մարդկանց ասում եմ, կա մի այսպիսի սուտ, որը ընդունված է որպես ճշմարտություն, սիրելիներս։ Եվ այդ սուտը այսպես է։ Եթե ես կանգնեմ Աստծո առաջ եւ իմ բարի գործերը լինեն ավելի ծանր, քան թե իմ սխալ գործերը, վատ գործերը, ես կփրկվեմ։
Այսինքն եթե ես կյանքումս ավելի շատ բարի բաներ արած լինեմ, ես որպես բարի մարդ կանգնեմ Աստծո առաջ, ես կփրկվեմ։ Եվ որ դու քո գործերով քեզ կարողանայիր փրկել, սիրելիս, Աստված Հիսուսին ինչի ուղարկեց։ Եվ որ մարդը իր գործերով իրան կարողանար փրկել, էլ Աստված իր որդուն չէր ուղարկել։ Փաստորեն մենք փրկվում ենք ոչ թե մեր գործերով, այլ հավատալով նրա գործին։ Այլ հավատալով, որ կար մեկը, Աստծո որդին, 2000 տարի առաջ խաչվեց, մահացավ ու հարություն առավ։ Երբ որ մենք հավատում ենք այս փաստին, մենք փրկվում ենք, այս սրանից հետո փոխվում է մեր գործերը։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Ես այսօր ուզում եմ խոսել սիրո մեջ քայլելու մասին։ Ուզում եմ ասել, որ նաև այսպիսի հրավիրատոմսեր ունեմ իմ մոտ, կարծում եմ համարյա բոլորը ունեք, վերցրել եք, նաև սա կտանք մեր ծառայողներին, ովքեր գնալու են զինվորականների տուն, սիրով հրավիրում ենք Սուրբ Ծննդյան միջոցառման Եղեգնաձորի կյանքի եկեղեցում հասցեն եւ ում հեռախոսի համարը Վերժինեի, որպեսզի զանգեն, խոսան, հրավիրի, մենք լավ միջոցառում ենք ունենալու Սուրբ Ծննդյան միջոցառում, շատ քաղցր միջոցառում ենք ունենալու, սիրելիներս, նշելու ենք Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդը, այնպես որ հրավիրում եմ բոլորիդ, բացառապես եկեք, թող երեխեքը վայելեն այդ միջոցառումը, չենք տոնելու, այս տարի տոնելու տարի չի, հասկանում եք, հա, այս ոնց որ տոնը անցավ, մենք նոր տարին էլ, մենք որոշել ենք մեր ընտանիքով, ուղղակի հավաքվենք, նշենք, ոչ թե տոնենք, ոչ թե սալյուտներ, այլ նշենք, միգուցե չգիտեմ, միգուցե օրերը մոտենան, որոշենք եկեղեցում նշենք, չգիտեմ ոնց կլինի, հա, բայց չենք տոնելու, ուղղակի նշելու ենք, բայց Սուրբ Ծնունդը մենք պիտի անենք, որտեղ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդն է, մենք կանենք լավ ծառայություն, պատանները արդեն ինչ-որ բաներ են պատրաստում, երիտասարդները, ես էլ չգիտեմ, վերջում ինձ էլ կասեն, իմ համար էլ սուրպրիզ կլինի, ինչա լինելու, ու մենք լավ հավաքույթ ենք ունենալու, ամեն, այնպես որ համեցեք, նաև ով լսում է մեզ սոցիալական ցանցերով համեցեք, բոլորին հրավիրում եմ սիրելիներս, բոլորի համար մեր դռները բաց է, ամեն, այս գիտեք ոնց է, ամեն կիրակի է մեր դռները բաց բոլորի համար, ամեն կիրակի, բոլորի համար, այնպես որ սա Աստծո տունն է, համեցեք։ Ինչ եմ ուզում ասել, ինչի մասին եմ ուզում խոսել, Տեր Հիսուս Քրիստոսը արեց ու ավարտին հասցրեց իր գործը, մահացավ ու հարություն առավ, ու հիմա Աստված ունի երկրի վրա ինձ ու քեզ, որպես իր զավակներ, այսինքն Աստված ցանեց, Աստված տվեց իր մի զավակին, Հիսուս Քրիստոսին, որպեսզի երկրի վրա ունենա բազմաթիվ զավակներ, հա, մենք գիտենք այս մասին, այսինքն Աստված տվեց Հիսուսին, որպեսզի երկրի վրա ունենա քեզ, որ ոչ թե պիտի նստես անգործ, Աստված այդպես չի նախատեսել, այլ որ անես այն գործը, որը որ Հիսուսն էր անում երկրի վրա։ Տեր Հիսուս Քրիստոսը մահացավ ու հարություն առավ ու հիմա երկնքում է, ու Աստված երկրի վրա ունի եկեղեցին, սիրելիներս, եկեղեցին, որպեսզի եկեղեցին Հիսուսի գործը անի։ Ես դրա համար եմ ասում, եկեղեցին երկրի վրա, իր քաղաքում, ամենալուսավոր, ամենազորավոր, ամենաառողջ, ամենահարուստ, ամենաուրախ, ամենատաք վայրը պիտի լինի։ Բա ես գիտեի քաղաքապետարանն է, բա ես գիտեի մարզպետարանը, բա ես գիտեմ մշակույթի տունն է, մեր քաղաքի ամենալավ վայրը։ Տեր Հիսուս Քրիստոս ասեց, ես կկառուցեմ իմ եկեղեցին, չասեց ես կկառուցեմ իմ կառավարությունը, ասեց ես կկառուցեմ իմ եկեղեցին, ու դժոխքի դռները չեն հաղթի եկեղեցին, կամի կառույց, կամի վայր, կամի տուն ամեն քաղաքում, որը որ կոչվում է եկեղեցի, ու միայն եկեղեցուն դժոխքի դռները չեն հաղթի, ամեն, իսկ ով է եկեղեցին,
Այս շենքն է եկեղեցին, ոչ, դու ես եկեղեցին։ Եկեղեցին սրանք մարդիկ են, սիրելիներս, շենքը դա տաճար է կոչվում։ Իսկ եկեղեցին մենք ենք, որ Տիրոջ գործն ենք անում։ Դրա համար այն ինչ անում ենք, սիրելիներս, մենք իրար հետ ենք անում։ Թող Աստված օրհնի ամեն մեկին, ով մասնիկ է եղել, մասնակից է եղել այս գործի մեջ։ Մենք ենք անում։ Ես եմ երևում, հովիվն է երևում, երբեմն դուք չեք երևում, բայց մենք հո գիտենք, որ մենք ենք անում։ Մենք հո գիտենք ում անունն է փառավորվում, Հիսուսի անունը։ Ամեն։ Հալելույա։ Ես ներկայացնում եմ Հիսուսին։ Դու ներկայացնում ես Հիսուսին։ Մարդիկ քո հետ որ հանդիպում են, Հիսուսի հետ են հանդիպում, սիրելիներս։ Եվ նաև երկրորդ բանը, ես ներկայացնում եմ իմ եկեղեցին։ Տարիներ շարունակ Հայաստանում գիտեք ինչ ա եղել, եկեղեցին ա ներկայացրել հավատացյալին։ Բայց ես ուզում եմ, սա փոխվի Հայաստանում, սիրելիներս, սա փոխվի Եղեգնաձորում ու սկսվի Եղեգնաձորից։ Ես եմ ներկայացնում իմ եկեղեցին։ Ինձ տեսնողն է կարծիք կազմում իմ եկեղեցու համար։ Հասկանում եք, սա շատ կարևոր է։ Երբ որ տեսնում են ինչ-որ մեկին ու հետո իմանում են ինքը որ եկեղեցուց է, ասում են, շատ լավ եկեղեցի է, որտեղ մենք ճանաչում ենք այս մարդուն։ Սա կարևոր է։ Երբեմն լինում է, տեսնում են ինչ-որ մեկին, հետո իմանում են, որ եկեղեցուց, ասում են, մենք չենք ուզում այդ եկեղեցի գնանք, շնորհակալություն, այսպես հասկացանք։ Սա սխալ է։ Աստված նախատեսել է, սիրելիներս, որ իր զավակները ներկայացնեն իրեն ու իր եկեղեցին։ Սա նույնպես փոխադարձ է, նույնպես Հիսուսն է մեզ ներկայացնում ու նույնպես եկեղեցին է մեզ ներկայացնում։ Բայց Տերը ասում է ձեր բարի գործերի պատճառով։ Երբ որ քո գործերը գնում են քո առջևից, մարդիկ տեսնում են քեզ, տեսնում են քո գործերը, սիրում են եկեղեցին։ Ամեն։ Գիտեք, երբ որ խոսվում է սիրո մասին, չի խոսվում միայն զգացմունքի մասին։ Երբ որ աշխարհում մարդիկ խոսում են սիրո մասին, ինչ է սերը, մեկը ասում է քիմիա, մեկը ասում է զգացմունք, մեկը չգիտեմ ինչ է, հա։ Աստվածաշունչը խոսում է սիրո մասին որպես գործողություն։ Որպես որոշում։ Տեր Հիսուս Քրիստոս ասում է, չկա ավելի մեծ սեր, քան որ մեկը իր կյանքը դնում է իր ընկերների համար։ Չկա ավելի մեծ սեր, քան որ մեկը իր կյանքը դնում է իր ընկերների համար։ Սա Տեր Հիսուս Քրիստոսի արտահայտությունն է։ Այսինքն, մենք ինչ տեսանք այս պատերազմի ժամանակ, մենք տեսանք շատ երիտասարդներ, ովքեր իրանց կյանքը դրեցին իրանց ընկերների համար։ Այդպես է թե չէ։ Տերը ասում է, այդ ամենամեծ սերը։ Սերը միայն խոսքեր չեն, սիրելիներս։ Ես այսօր ուզում եմ խոսել սիրո մեջ քայլելու մասին, որ մենք ապրենք սիրո մեջ, որովհետև մենք շատ խոսեցինք Աստծո շնորհքից, Աստծո շնորհքի բոլոր կողմերից։ Մենք շատ խոսեցինք հավատքից, մենք շատ խոսեցինք հրաշքներից, բարգավաճումից, բայց ես քեզ ուզում եմ մի գաղտնիք ասեմ, ոչինչ Աստվածաշնչի մեջ չի գործում առանց սիրո։ Ոչ մի պրինցիպ, հավատքը նույնիսկ չի գործում առանց սիրո։ Դու կասես, ես սարեր շարժելու չափ հավատք ունեմ, ես քեզ կասեմ Գաղատացիս 5:6։ Աստծո խոսքը ասում է, հավատքը գործում է սիրով։ Դու կասես, ես գիտես ինչ գործեր ունեմ, հովիվ։ Ես քեզ կասեմ, առաջի Կորինթացիս 13:3։ Եթե այս գործերը անես ու սեր չունենաս, դու ոչինչ ես։ Այսինքն սա էլ է գործում սիրո։ Դու կասես, բա իմ պարգևները, առաջի Կորինթացիս 13:1-2, ցանկացած պարգև, եթե չունես սեր, չի գործում։
Այսինքն սիրելիներս, Աստվածաշնչի ու քրիստոնեության կենտրոնը սա սերն է։ Ու եթե մենք դնենք մի կողմ սերը ու փորձենք ինչ-որ բան անել, մենք մոռանանք սիրո մեջ քայլելու մասին, ոչինչ չի ստացվի։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք։ Գիտեք, շատ հեշտ է աղոթել մարդու համար, դժվար է սիրել մարդու։ Երբ որ ասում ես եկեք աղոթենք, ես ինչ մարդու համար, բոլորը եկեք աղոթում ենք ու գնաց աղոթում են։ Աղոթենք, որ Աստված օգնի, բարձրացնի, զորացնի։ Բայց երբ որ խոսքը գնում է գործնական սիրո մասին, վատ չի աղոթելը, շատ լավ է, շատ ճիշտ է։ Բայց երբ որ խոսքը գնում է գործնական սիրո մասին, գործ անող չկա։ Դարել է այնպես սիրել ես, կարծես բոլորը աղոթող են, գործող չկա։ Եկեք աղոթենք, որ այս ինչ տատիկի փայտը լինի, որ ինքը ձմեռը չմրսի ու բոլոր եկեղեցին աղոթում է, ռիպսիկ տատիկ չունենք, դրա համար ռիպսիկ տատիի վրա օրինակը կբերեմ, որ ռիպսիկ տատին ձմեռը չմրսի։ Երբ որ աղոթքը վերջացնում ենք, ժողովուրդ, եկեք հասկանանք, այդ ռիպսիկ տատիի փայտը օդից չի ընկնելու։ Եկեք գումար հավաքենք։ Ես միայն լավ աղոթում եմ, հովիվ ջան, չէ, եկեք հասկանանք։ Լավ փայտը կա, եկեք գնանք, օգնենք, կտրենք այդ փայտը։ Եկեք ջարդենք այդ փայտը։ Հասկանում եք, աղոթելը հեշտ է, սիրելն է դժվար, սիրելիներս։ Դրա համար ես ուզում եմ այս սիրել բառը մենք այսօր հասկանանք որպես գործողություն։ Հակոբոս առաքյալը ասում է, եթե ինչ-որ մեկը կարիքի մեջ է ու գալիս է ու դու ասում ես գնա Աստված օժնի քեզ, այդ սեր չի, այդ եղբայրասիրություն չի։ Ես կաղոթեմ քո համար։ Այլ ինչ մեր ձեռքից գալիս է։ Ինչ մեր ձեռքից գալիս է։ Գաղատացիս 5:5, որտև մենք հոգով սպասում ենք հավատքից եղած արդարության հույսին։ Սա շատ ուժեղ խոսք է։ Մենք հոգով ենք սպասում, Սուրբ Հոգով։ Միտքը չի հասկանում, մարմինը չի հասկանում հավատքից եկած արդարության խոսքին։ Ինչի, որտև մարդիկ, ովքեր հավատքի խոսքը չեն ընդունել, չեն հասկացել, հələ ուր ես, որ արդարության խոսքը հասկանան։ Մենք տեսանք ինչ էր արդարության խոսքը, խոսք արդարության մասին։ Չեք պատկերացնում, պատանները գնացին, եկեղեցու կեսը դատարկվեց։ Մի կողմից լավ է, մի կողմից վատ է։ Լավ է, չէ՞ որ երիտասարդ է մեր եկեղեցին, բայց նայում ոնց որ մարդ չմնաց։ Սաղ պատանները գնացին։ Ինչ է արդարության խոսքը, սիրելիներս, խոսք արդարության մասին, որ Աստված մեզ արդարացնում է, Աստված չի մեղադրում, Աստված մեղ չի համարում, Աստված մեզ արդարացնում է։ Դու Աստծու առաջ կանգնում ես որպես արդար։ Սիրելիներս, սիրելի քույր եղբայրներ, եթե դուք այսօր ընդունեցիք Հիսուսին, դուք Էսախոտ կարեցիք ու սրտով հավատացիք, դուք արդարացաք, դուք փրկվեցիք, դուք վերստին ծնվեցիք, ինչ է սա, ինչպես է դատավորը արդարացնում ինչ-որ մեկին, գնա, դու արդար ես, բայն իմ գործած մեղքերը, դրա համար կա մեկը, որ պատասխան է տվել, ով, դատավորի տղան, Հիսուսը, դատավորը մեղադրեց իր տղային, Աստված, Հիսուսին մեղադրեց, որպեսզի դու արդարանաս։ Հասկանում եք Աստված ինչ արեց։ Դու արդար ես, ապրի այդ արդարության մեջ, վայելի այդ արդարությունը, քայլի այդ արդարության մեջ, ցույց տուր այդ արդարությունը, ոչ թե փորձիր արդարանաս քո գործերով, հəl մի քիչ կարդամ թող Աստված տեսնի, որ արդար եմ։ Չէ, վայելի խոսքը կեր կարդալ, մի քիչ գնամ աղոթեմ, որ Աստված տեսնի, որ արդար եմ։ Չէ, վայելի հորդ հետ փոխհարաբերությունը։ Աստվածաշունչը կարդացեք, կերեք, սա կերակուր է մեր հոգու համար։
աղոթեք, սա փոխհարաբերություն է Աստծո հետ։ Մենք հանգիր արած աղոթքներ չենք անում, երբեմն անում ենք, բայց շատ ուշ։ Աղոթքը սա խոսակցություն է Հիսուսի հետ, Հոր հետ, սրտից սիրտ, խոսիր Տիրոջդ հետ, երկար խոսիր, բացիր քո սիրտը իրան ու լսիր, տես ինքը ինչ է ասում, սա շատ կարևոր է։ Ու հաջորդ խոսքը, Աստծո խոսքը ասում է, քանի որ Քրիստոս Հիսուսով ոչ թելպատությունը զորություն ունի, ոչ էլ անթելպատությունը, այլ հավատքը, որ գործում է սիրով։ Սիրելիներս, հավատքը սիրով է գործում։ Հավատքը առանց սիրո չի գործում։ Ինչ է սա, եթե դու քայլում ես սիրո մեջ, եթե դու ճաշակել ես աստվածային սերը, հոր սերը, դու չես կարող սեր տաս, եթե դու սեր չընդունես, դու չես ու ես չեմ սիրո աղբյուրը։ Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, Հովհաննես առաքյալ առաջի Հովհաննես 4 գլխում ասում է, եւ սա է ճշմարիտ սերը, որ նախ նա մեզ սիրեց։ Իրական սերը կայանում է նրանում, որ դու հասկանում ես նախ Աստված ինձ սիրեց։ Երբ որ դու հասկանում ես, էս ինչ արեցիր դու, էս ինչքան ինձ սիրեցիր, էս ինչ մեծ գործ արեցիր, էս ինչքան ես դու ինձ սիրում, էս ինչքան տեղ ունեմ ես քո մոտ։ Գիտեք, շատերը մտածում են Աստված մի հատ ջղային պապիկ է, սպիտակ մորուքով, սպիտակ սենց որ փորիկներով շորով ու ջղային մի հատ գավազան ունի, որ հենց ինքը սխալ բան անում, չփ խփում է։ Ասում է, այ մարդ, այսօր փիս բան արեցի, տեսար պատժվեցի, ոտս կոտրվեց, Աստված պատժեց։ Այդ որտեղից ենք մենք այդտենց վերցրել դա։ Որտեղ ես դու Աստծո խոսքում այդպիսի բան կարդացել, որ Աստված ջղային պապիկ է, ինքը սպասում է հենց դու մի հատ փիս բան անես, ինքը քեզ պատժի։ Սիրելիներս, Աստված սիրող հայր է։ Ու հիմա Աստված արդեն այստեղ բոլորի հայրն է։ Աստված լավ իմ բառերով ասեմ, ես միշտ տենց եմ ասում, որ դուք ավելի լավ հասկանաք։ Աստված սիրող պապա է։ Պապա։ Իմ սեմը ինձ ասում է դադա, ինքը շատ փոքր է, հələ տառը չի կարողանում ասի, իմ տղան ինձ ասում է դադա։ Աստված սիրող դադա է, հասկանում եք։ Աստված սիրող պապա է։ Սրա համար է Պողոս առաքյալը ասում, որ ինքը ուղղակի հայրիկ չի հերվում, եսին որտեղ, որին դու 6 ամիսը մեկ ես տեսնում, Աստված խոպանչի որ նոր տարվան գալիս է տուն ու գնում է։ Խոպանչիները ոնց նոր տարվան գալիս գնում են, հաջորդ տարի իմանում են երեխա ունեցան։ Փող չի եղած, Աստված տենց չի։ Աստված խոպանչի չի։ Աստված պապա է։ Ու Պողոս առաքյալը ասում է Աբբա հայր։ Աբբա հայր։ Սա նշանակում է, որ պապ ջան, հա։ Ու այդ պապան արդյոք լավ, ես ինչ եմ անում, ես նայում եմ իմ երեխուն, հենց ինքը սխալ կանի մի բանով խփեմ, չէ, նույնիսկ եթե իմ երեխեն սխալ է անում, նույնիսկ եթե իրա սխալ ինձ բարկացնում է, ես իրան ուղղում եմ, ու նույնիսկ եթե ես պատժում եմ իրան, դա միայն սիրուց է գալիս, որ ինքը փոխվի, տենց է թե չէ, իսկ չի ենք մենք մտածում, որ Աստված ավելի չար է, քան մենք, ես չգիտեմ իմ ինչ եմ կենտրոնացել սրա վրա, բայց ես հավատում եմ, որ սա ինչ-որ մեկին հարկավոր է։ Ինչի ենք մենք մտածում, որ մենք Աստծուց բարի ենք։ Ով կարա Աստծուց բարի լինի, սիրելիներս։ Ինչ-որ բան ստանում եք, թե չէ, ինչ-որ բան բացվում է, հակառակ Աստծո խոսքը ասում է, դուք որ ավելի չար լինելով, ձեր զավակներին բարի պարգևներ եք տալի, առավել քան Աստված, որ բարի է։ Ինքը բարի հայր է, ամեն, թող այսօր կոտրվի ամեն մեկի կյանքում այդ մտածելակերպը, որ Աստված չար է ուզում է ինձ պատժի, գիտեք, սատանան տարիներ շարունակ ինքը աշխատել Աստծո կերպարի վրա, որպիսի աղավաղի Աստծո կերպարը, որպիսի մարդու աչքերում Աստծուն դարձնի վատը, դաժան, Աստված ուզում է, որ ես հիվանդ լինեմ, ինքը այդ հիվանդությունով ինձ խրատում է, ես ինչ-որ բաներ եմ սովորում,
Դու Աստվածաշնչից ոչ միտեղ երբեք այսպիսի բան չես կարդա։ Այլ միշտ կկարդաս Հիսուսը հանդիպեց հիվանդին, հիվանդը բժշկվեց։ Մի քանիսը ասենց, «Ոյ, աղջի ես ինձ էի մտածում, Աստված ինչ-որ բան է խրատում ինձ հիվանդությունով»։ Չի եղել մի հիվանդ, որ հավատքով մոտենա Հիսուսին ու Հիսուսը իրան չբժշկի։ Ոսում ես իմանաս Աստծո կամքն է, որ դու բժշկվես, թե չէ։ Հա? Պատկերացրա, որ Հիսուսը հենց հիմա գա քո առաջ, քեզ կբժշկի, թե չէ։ Մի անգամից պատասխան, բա ինչ կանի կբժշկի։ Որ Հիսուսը երկրի վրա լիներ ու դու գնայիր իր մոտ, ասեր, եկել եմ, բժշկի ինձ, հավատում եմ։ Ինքը կբժշկեր քեզ, թե չէ։ Իհարկե կբժշկեր։ Իհարկե կբժշկեր, ինքը ասում է, իմ մոտ եկողի ես դեն չեմ ուղարկի։ Ես դուրս չեմ անի։ Ու չկա մեկը, որ եկել է Հիսուսի մոտ, որ Հիսուսը իրան բժշկի, Հիսուսը չի բժշկել։ Եղել են մարդիկ, ովքեր չեն բժշկվել, որտեվ չեն գնացել Հիսուսի մոտ, չեն հավատացել։ Իհարկե եղել են մարդիկ։ Բայց ով եկել է իրան մոտ ու հավատացել է, ինքը բժշկվել է։ Հիմի հարց։ Աստծո կամքն է բժշկությունը, թե չէ։ Իհարկե։ Եթե Հիսուսը երկրի վրա հենց հիմա մարմնով գար, թե ինձ կբժշկի, իհարկե կբժշկեր։ Ուրեմն հարցը Հիսուսի մեջ չի ու իր կամքի, քո մեջ է։ Քո մեջ է։ Ու այսպես դարեր շարունակ սատանան աղավաղել է Աստծո կերպարը։ Աստված չի ուզում, որ դու բժշկված լինես։ Աստված չի ուզում, որ դու հարուստ լինես։ Աստված չի ուզում, գիտեք, ես ինձ եմ ասում, 20 տարի առաջ, 30 տարի առաջ, երբ որ ասում են հավատացյալ, պատկերացնում են աղքատ, տկար, թշվառ, փնթի, անգետ, տգետ մարդկանց։ Բայց դա չի հավատացյալի պատկերը, սիրելիներս։ Աստծո զավակ, թագավորի տղա, մեր Աստված, մեր Հիսուսը, թագավորների թագավորն է, այդպես է թե չէ։ Հիմի թագավորի տղան ո՞նց է լինում։ Դուք ասես, ես չեմ տեսել թագավորի տղա։ Լավ, Պուտինի տղան, թշվառ ու արդար, ասենց թշվառ բան, դե ինքը Պուտինի տղան է։ Հիսուսը թագավորների թագավորն է։ Պուտինը Ռուսաստանի թագավորն է։ Հիսուսը թագավորների թագավորն է։ Հա, ու դու իր տղան ես։ Այսինքն հասկանում եք ինչ պատկեր է փոխել սատանան։ Ոնց է խաբել ու նաև շատ քարոզիչների միջոցով, շատ քահանաների միջոցով։ Սա կոտրվում է, արդեն կոտրվել է։ Ամեն։ Դրա համար են մեզ ասում հարուստների եկեղեցի։ Աղջի դու են հարուստների եկեղեցին ես գնում։ Ասում եմ ամեն, ամեն, թո դավանեն, թո դավանեն։ Բայց ասենք, գիտեք ինչքան ժամանակ է եղել, մենք եկեղեցով հավաքվել ենք, լույսի փողը չի եղել, որ տանք, ասել ենք հավոտում ենք, պիտի աղոթենք ժողովուրդ, այս ամիս 80,000 կոմունալ ունենք փակելու, աղոթենք իրար հետ, որպեսզի Աստված հրաշք անի ու մեկ էլ այնտեղ չգիտեմ որտեղ, աղջի դու են հարուստների են միլիոնատերերի եկեղեցի, ես գնում ասում եմ ամեն, իրանք դավանում են, թո դավանեն, ամեն, ամեն, հասա հա, ամեն, այսօր Աստված միջոցներ է տալիս սիրելիներս, այսօր Աստված եկեղեցու միջոցով տեսեք ինչ անում իր մարզում, ինչի որտեղ մենք կանգնեցինք հավատքով, մենք ոչ մի բան չենք արել, ոչ մի բան, իրանք են եկել գտել, ես ուղղակի ասել եմ, ես ոնց որ բոլոր կոնտակտները կտամ, հավաքեմ մարդկանց, խոսամ մարզպետարանի հետ, խոսամ քաղաքապետարանների հետ, սոցիալական աշխատողների հետ, ու Տերը մի հատ մեծ ծրագիր, հարկ Հիսուսի, մեր Սիմոնյան Վահեն լավ դրա մեջ էր, նաև մեզ օգտագործեց, եկեղեցին պիտի լույս լինի, ամեն, հալելույա, մեր Արսեն աղբերը եկավ, Արսեն ջան, Տերը օրհնի ծառայ, միակ դեպքն է, որ եկեղեցուց ուշանում ես ու չեմ նեղվում, ու չեմ նեղվում, որտև գիտե յուր էր, փառք Հիսուսին, հալելույա, սիրելիներս, սերը անտեսանելի է, դու չես կարող ասես, հələ մի հատ տեսնեմ հովիվը ինչքան է սիրում, 50-ը, 100-ը, 70-ը, սերը անտեսանելի է, ոչ ոք սերը չի տեսնում, հասկանում եք,
Հավատքն էլ է անտեսանելի։ Բայց հավատքը երևում է գործերից։ Հակոբոս առաքյալը ասում է, ես ուզում եմ տեսնեմ քո հավատքը, չեմ կարող։ Որպեսզի տեսնեմ, ես կարող եմ տեսնել քո հավատքի գործերը։ Շատերը նույնիսկ չեն էլ հասկանում ինչ է հավատքի գործը։ Նույնպես սերն է, սիրելիները, սերը անտեսանելի է, բայց երբ որ դու քայլում ես սիրո մեջ, քո գործերից երևում է, դու սիրում ես թե չէ։ Աստված նախատեսել է, որ իր զավակները քայլեն սիրո մեջ, նախ ընդունեն իր սերը ու հետո քայլեն այդ սիրո մեջ։ Տեր Հիսուս Քրիստոս ասում է, մնացեք իմ սիրո մեջ։ Ասում է, ինչպես հայրը ինձ սիրեց, այնպես ես սիրեցի ձեզ, Հովհաննես 17-րդ գլուխն է։ Հետո ասում է, մնացեք իմ սիրո մեջ։ Նորից եմ ուզում ասում է, ինչպես հայրը ինձ սիրեց, ես էլ այդպես ձեզ սիրեցի։ Բայց ձեզ մի բան է պետք, մնացեք իմ սիրո մեջ։ Մեզ պետք է մնալ սիրո մեջ, մեզ պետք է քայլել սիրո մեջ, մեզ պետք է տալ այդ սերը, փոխանցել այդ սերը։ Բոլորը հեռախոսները անջատել են, բացի Լուիզիկից, չէ։ Մի խոսք Աստվածաշնչում, Աստծո խոսքը ասում է, որ մի երկիր, որ իր վրա եկած անձրևը միշտ ընդունում, ու պտուղ չի տալիս, այդ երկիրը անիծված է։ Երբ որ դու ընդունում ես ու քեզանից ոչինչ չի գնում, դու ընդունում ես Աստծո խոսքը, դու ընդունում ես Աստծո սերը, գնում ես աղոթքի սենյակ, ծնկում ես Աստծո սերը, դու զգում ես, ասում ես, Տեր, ես ինչքան ես ինձ սիրում, բացում ես Աստծո խոսքը, Աստծո սերը, գալիս ես եկեղեցի, հավատք ես վերցնում, Աստծո խոսքը, ու միշտ վերցնում ես։ Գիտեք ինչի է վերածվում այն լիճը, որ միշտ իր մեջ լցվում է ու իրանից չի գնում, ճահճի։ Վերածվում է ճահճի։ Սրա համար սիրելիներս մենք պիտի քայլենք սիրո մեջ։ Մենք պիտի տանք են սերը։ Մենք պիտի մեր գործերով ցույց տանք մեր սերը, որտեվ հավատքն էլ ինքը սիրով է գործվում։ Դուք ասես լավ ինչպես, առաջի Կորինթացիների 13-րդ գլխում շատ հետաքրքիր Պողոս առաքյալը բացատրում է, ասում է, եթե մարդկանց եւ հրեշտակների լեզուներով խոսեմ, բայց սեր չունենամ, ես նման եմ ձայն հանող պղնձի կամ ղողանջող ծնծղայի։ Եթե շնորհք ունենամ մարգարեության, բոլոր խորհուրդների եւ ամեն գիտության եւ եթե մինչև իսկ լեռները տեղափոխելու չափ լիարժեք հավատք ունենամ, բայց սեր չունենամ, ոչինչ եմ։ Տեսեք, գործերից է խոսում, պարգևներից է խոսում, հավատքից է խոսում, այսինքն այս խոսքը նույնպես ցույց է տալիս, որ հավատքը գործում է սիրով։ Եթե մենք ծառայում ենք մարդկանց ու չենք սիրում, մենք ինչի ենք ծառայում։ Ես տեսել եմ ծառայողներ, ովքեր ծառայում են մարդկանց ու չեն սիրում այդ մարդկանց։ Լավ, ինչի ենք ծառայում, եթե չենք սիրում։ Ավելի լավ չի, գնանք ձկնորսությամբ զբաղվենք կամ ուրիշ բանով։ Կամ գնանք Աստծու մոտ։ Ասենք, Տեր, դատարկվել եմ, լցրու ինձ քո սիրով։ Եթե մենք փորձում ենք ինչ-որ բան ճեղքենք, բայց սիրով լցված չենք, դու գիտեք, ես հավատքով եմ անում, ասում եմ, նույնիսկ սարերը տեղափոխելու չափ հավատք եթե ունենաս։ Ես էլ այդպես մարդ չեմ տեսել, որ կանգնում է հավատքով, ասում եմ, Հիսուսի անունով Մասիսը գալիս է Հայաստան։ Հենց սա մերն է, չէ՞, ու գալիս է Մասիսը։ Ասում եմ, նույնիսկ եթե այսպիսի հավատք ունենա մարդ, դուք ասես, ախր ընդեղ ուրիշ սարերի մասին է գրած, լավ ուրիշ սարերի մասին է գրած։ Ասում է Հիսուսի անունով էս ֆինանսական սարն է գալիս Հայաստան։ Ասում է, բայց հավատք չունի, ոչինչ է, բայց սեր չունի, ոչինչ է։ Այսինքն պարգևները կան, հավատքը կա, գործերը կա, սեր չկա, տակը բան չկա։ Ինչի, որովհետև եթե սեր չկա, բա ինչն է դրդապատճառը, որն է դրդապատճառը, բա ինչի է անում։
Ամեն։ Բայց ես չեմ սիրում մարդուն, ու մարդու համար ինչ որ բան եմ անում, բայց ինչի եմ անում, եթե չեմ սիրում, ուրեմն ուրիշ դրդապատճառ կա։ Դրա համար է ասում, ոչինչ է։ Ու հետո շարունակում է։ Նույնիսկ եթե ամբողջ ունեցվածքս աղքատներին բաժանեմ եւ մարմինս կրակի մատնեմ, չգիտեմ ինչի ասում մարմինս կրակի մատնեմ, բայց սեր չունենամ, ես ոչ մի օգուտ չունեմ։ Այսինքն օգուտ չկա, այս սրա մեջ էլ չկա։ Հիմա ինչի սերը հանդուրժող է։ Եթե ես սիրում եմ, ես հանդուրժում եմ։ Գիտեք, լինում է այնպես, որ ծառայության բնույթով դու լսում ես, որ քո մասին խոսում են։ Միշտ են խոսում։ Միշտ խոսում են, բայց երբեմն լսում ես, որ վատ են խոսում։ Հա? Ուրախանում ես, որ լավ են խոսում, ասում են, վայ, ես ինչ լավ հովիվ է, ես ինչ լավ բաներ անում։ Բայց այնպես է դառնում, որ երբեմն լսում ես, որ եղբայրները, ես հեռու չեմ ուզում գնամ շատ, վատ են խոսում։ Աստծո խոսքը ասում է, սերը հանդուրժում է։ Գիտեք, սիրելիներս, ինչքան աչքեր եմ տեսել զարմացած, որ երբ որ իրանք գիտեն, որ ես էլ գիտեմ, որ իրանք վատն են խոսում, վատն են տրամադրված ու բամբասում են, բայց երբ որ հանդիպում ենք, գիտեք ինչն է խոսում, սերը, որտև սերը հանդուրժում է։ Ու ես, գիտեք, ես չեմ կարող անուններ տալ, բայց ես լիքը դեն զարմացած աշկեր գիտեմ։ Որ ես նայում եմ, բա դու գիտես, որ ես քեզանից վատ եմ խոսել, դու գիտես, որ ես քեզ չեմ սիրում, չեմ հանդուրժում։ Ասում եմ, արի մի հատ գրկեմ քեզ։ Արի հյուրասիրեմ քեզ։ Ամեն ինչ փոխվում է։ Սիրելիներս, սերը հանդուրժում է։ Այդ հին ուխտներ, աչքի տեղ աչք, ատամի տեղ ատամ, այդ հին ուխտներ, բայց չէ որ մեր Տեր Հիսուսը մեզ սովորացնում է սիրել են մարդկանց, ովքեր մեզ չեն սիրում։ Այդպես է, թե չէ։ Հիմա վերջացում ենք ծառայությունը, շատ կարճ ժամանակ մնաց։ Սերը բարի է, սերը չի նախանձում։ Չի գոռոզանում, չի մեծամտանում։ Անամոթություն չի անում, ինչ լավ թարգմանություն է, չէ՞։ Անամոթություն չի անում։ Սեփական շահը չի փնտրում, այստեղ ուզում եմ կանգնեմ։ Քո համար, սիրելիս, որպեսզի դու հասկանաս, դու պիտի տեսնես, դու քո սեփական շահն ես փնտրում, թե չէ։ Քո համար, որպեսզի հասկանաս, գիտեք, ընտանիքում իմ ու քո չկա։ Երբ որ ընտանիքում ամուսինը իր շահն է փնտրում, կինը իր շահն է փնտրում, դա ընտանիք չի։ Իսկ երբ որ ընտանիքում ամուսինը կնոջ շահն է փնտրում, կինը ամուսնու, դա սեր է։ Սերը իրանը չի փնտրում։ Սերը չի ասում ինձ լավ լինի, մնացածին ինչ ուզում է թող լինի։ Ինձնից հետո ջրհեղեղ, ով է, Նապոլեոնն է ասել։ Այդ սեր չի։ Սիրո բարոյական հականիշը սեր բառի, սեր բառի իրավաբանական հականիշը ատելությունն է։ Սիրում ես, չես սիրում, ատում ես, բայց սեր բառի բարոյական հականիշը դա կիրքն է, ոչ թե ատելությունը։ Կիրքը ասում է ինձ լավ լինի, մնացածի վատ լինելու փոխարեն։ Այսինքն ինձ լավ լինի, ինչ կապ ունի մնացածին դիմացինից ինչ լինի։ Սեր ասում է իրար լավ լինի, նույնիսկ եթե ինձ է վատ։
Նույնիսկ եթե ինձ է դժվար, հասկանում եք, սա շատ կարևոր է, սա քրիստոնեության կենտրոնն է, սիրելիներս, ուրիշ տեղ չկա, ամբողջ քրիստոնեությունը, ամբողջ հավատացյալ կյանքը պտտվում է սրա շուրջ, կենտրոնում սերն է։ Ու եթե մենք խոսենք Տիրոջ շնորհքից, եթե մենք խոսենք հավատքից, եթե մենք խոսենք արդարությունից, եթե մենք խոսենք շատ բաներից, բայց չքայլենք սիրո մեջ, ոչինչ չի գործելու։ Նայում ես, այն պարգև ունի, Աստծո խոսքը ասում է, եթե սիրո մեջ չես քայլում, ոչինչ է դա։ Դա ոչինչ է, որտեվ շարժառիթը լավ որն է։ Սրա համար սիրելին է, սերը Իրանը չի փնտրում։ Ամեն բանի անիրավության վրա չի ուրախանում։ Սերը Իրանը չի փնտրում, բարկությամբ չի գրգռվում։ Բարկությամբ չի գրգռվում։ Հա, այս երկու եղբայրը իմ դեմ խոսում են, կամ աշխատանքի տեղը ինձանից բամբասել են։ Հələ գնամ տեսեք ես դրանց ինչ եմ։ Չէ, սերը բարկությամբ չի գրգռվում։ Սիրելիներս, ինչ տարբերություն հոգևոր մարդու ու ոչ հոգևոր մարդու մեջ։ Ինչ տարբերություն։ Եթե դու վարվելու ես այնպես, ինչպես ինքն է վարվում։ Աշխարհը ասում աչքի տեղա չկա, մի տեղ ատամ։ Քեզ արեցին, դու էլ արա։ Բայց Տեր Հիսուսը այդպես չի սովորացնում։ Ինչ տարբերություն հավատացյալի ու անհավատի մեջ, եթե մենք անում ենք այն, ինչ որ այս աշխարհն է անում։ Դրա համար Աստծո խոսքը ասում, սերը չի գրգռվում, միտեղ նստի տղաս։ Սերը չի գրգռվում։ Ասում են, էսա կատարում, սենց, ինչ է փոխվում, ոչինչ։ Գիտեք, երբ որ ինչ է փոխվում քո մեջ, երբ որ դու իմանում ես, որ ինչ որ մեկը քեզ չի սիրում։ Երբ որ ինչ որ մեկը գալիս է ասում է, գիտեք, հովի ջան, ես այնքան էլ ձեզ չէի սիրում, բայց հիմի սիրեցի այս ամեն ինչից հետո։ Գիտեք քանի անգամ եմ լսել։ Ասում է, ախր ես ձեզ չէի ճանաչում, այնքան վատ բան էի լսել։ Այս վերջերս ասում են, լսի, քեզ ինչի չեն սիրում։ Ասում եմ ով, ասում է եղբայրները, ասում եմ չգիտեմ, գնա իրանց հարցրա, չգիտեմ։ Բայց իմ մեջ այդ ոչինչ չի փոխվում, հասկանում եք։ Քեզ էլ եմ ուզում ասեմ, քեզ էլ եմ ուզում, որ դու սովորես, որ սա վերցնես։ Մինչև ես քեզ չենք սիրում, հիմա սկսեցինք սիրել, հա բայց իմ մեջ այդ ոչինչ չփոխեց։ Ես այն ժամանակ էլ էի սիրում, հիմա էլ եմ սիրում։ Ինչ է փոխվում քո մեջ, երբ որ հասկանում ես ինչ որ մեկը քեզ չի սիրում, պիտի ոչինչ չփոխի։ Դու պիտի կանգուն լինես։ Ամեն։ Սա շատ կարևոր է, սիրելիներս։ Չի մեծամտանում, անամոթություն չի անում, սեփական շատ չի փնտրում, լավ, եկանք, անցանք, չար բան չի մտածում, հələ կանգնեք, չար բան չի մտածում։ Երբեմն, ասում ես, մարդկանց ֆանտազիան եսի վրա ասնում։ Սիրելին, սերը չար բան չի մտածում, սա նշանակում է սեր չկա։ Անիրավության վրա չի ուրախանում, այլ ուրախանում է ճշմարտության վրա։ Ամեն բան հանդուրժում է, ամեն բանի հավատում է, ամեն բանի հանդեպ հույս ունի, ամեն բանի համբերում է։ Գիտեք, անիրավության վրա չի ուրախանումը որն է։ Երբ որ դու տեսնում ես ինչ որ մեկին վատ է, ու այդ ինչ որ մեկը քեզ է մի քիչ առաջ վատություն արել, ասում ես, Աստված պատժեց։ Հավատացյալների մեծ մասին թվում է, ով իրանց հալածում է, Աստված հեսա տես քեզ ինչ կանի։ Դու ինձ ասեցիր աղանդավոր, մեկ էլ ընկավ ավտոյի տակ, հոպ, Աստված պատժեց։ Բյուրոյա, ինչա, պատժի բյուրոյա, տենց բան չկա, սիրելիներս։ Դու գիտեք, ինքը իմ հավին քշա է ասել։ Ու երբ որ իրան բան լինում ուրախանում է, սերը անիրավության վրա չի ուրախանում։ Գիտեք մեր ժողովրդի մեջ ինչ կա, սենց է որ բավոր ասում էի,
եկեք հանենք, էլ ինքը քրիստոնեական չգիտեք, ինքը չգիտեմ ինչա կանա։ Ասում է սենց մի արա, սենց արա, այն երեխեները ջայլախ չկա, որոշում է նենց անի, լավ։ Ու սխալվում է ու գնացին 3 հոգով սուրճ խմելու մի անգամից։ Բա որ ասում էի, արևիկը պիտի ու տեսնում են, բա որ ասում են։ Սեր չի այդ չգիտեմ ինչա, բայց սիրուց կիլոմետրով հեռու է։ Ու վերջի խոսքը 13-13-ը սիրելն ես, ասում է արդ մնում է այս 3-ը հավատ, հույս, սեր, եւ սրանցից ամենամեծը սերն է։ Սրանցից ամենակենտրոնականը սերն է, ամենածանրը սերն է։ Եկեք քայլենք սիրո մեջ, որպեսզի դրսևորվի եւ հավատքի պարգևը, եւ պարգևները, եւ պտուղ լինի սիրելիներս։ Եկեք թող մեր սերը երևա, գործուն լինի, որ մարդիկ տեսնեն, ասեն, այս մարդու սերը թափում է, այն մարդու սերը թափում։ Ամենևին դա չի նշանակում, որ դու միայն զգացմունք ու բառ պիտի տաս, այլ նաև գործ։ Ամեն։ Ու գիտեք, մի անգամ Ավանեսյան Արթուրն էր քարոզում այստեղ, ինքն հենց հետաքրքիր բան ասեց, երբ որ դու կարդում ես առաջի Կորինթացիների 13-րդ գլուխը, հիմնականում դու մտածում ես սենց։ Երբ որ դու կարդում ես, սերը չի գոռոզանում, չի, արևիկի սերը իմ հանդեպ պիտի չգոռոզանա, արևիկի սերը չէ։ Աստվածաշունչը ուրիշի մասին չի գրած, քո մասին է գրած։ Ով չունի նոր գտակարան, վերջում անպայման մոտեցեք, որ ձեզ տանք սիրելիներս։ Սա ինձ է վերաբերվում, ես պիտի անեմ։ Ոչ թե ես քարոզը լսում եմ, ասում եմ, վա, ինչ լայսի կնոջս մասին է այս քարոզը, չէ։ Իմ մասին է, ես որ կինս է լսում իրա մասին է, սա ինձ է վերաբերվում, ձեզ մի գաղտնիք ասեմ, երբ որ կա խնդիր ու ես խնդրի մեջ մեղադրում եմ դիմացինին, երբեք այդ խնդիրը չի լուծվի, որտև ինքը չգիտի այդ մասին, բայց երբ որ ես մեղադրում եմ ինձ ու ասում եմ որն է իմ մեղավորությունը, որն է իմ մասը այս խնդրի մեջ, ես ես կշտկեմ, այդ խնդիրը կլուծվի։ Երբ որ մեկս մեկին ենք մեղադրում, ես տեսում եմ իր սխալը, ինքը տեսում է իմ սխալը, այդ խնդիրը այդպես էլ մնում է, բայց երբ որ ես մի պահ կանգնում եմ, ասում եմ լավ, մի վարքյան, բա ես ինձ սխալ եմ արել, տեսում եմ իմ սխալը ու ընդունում եմ իմ սխալը ու շտկում եմ իմ սխալը, արդեն այդ խնդիրը լուծվեց, ամեն, սա կարևոր է։ Առաջի Պետրոս 3-րդ գլուխ։ Եվ վերջապես բոլորդ եղեք համախոհ, կարեկից, եղբայրասեր, բարեգութ, խոնար, չարի դիմաց չար մի հատուցեք, կամ բամբասանքի դիմաց բամբասանք, այլ ընդհակառակը օրհնեցեք, որովհետև հենց նրա համար է կանչված, որ օրհնությունը ժառանգեք։ Որովհետև ով ուզում է սիրել եւ լավ օրեր տեսնել, թող լրացնի իր լեզուն չար բաներ խոսելուց եւ իր շրթունքները նենգություն խոսելուց, թող չարից հետ քաշվի եւ բարին գործի։ Խաղություն փնտրի եւ դրան հետևի, որովհետեւ Տիրոջ աչքերը արդարների վրա են ու նրա ականջները դեպի նրանց աղոթքը, բայց Տիրոջ երեսը չարագործների տեղ է։ Եվ վերջապես բոլորդ եղեք համախոհ, կարեկից, եղբայրասեր, բարեգութ եւ խոնար։ Սերը ու եղբայրասիրությունը սա հոգևոր կյանքի ու եկեղեցու կենտրոնն է, սիրելիներս։ Եկեք կանգնենք աղոթք, եկեք կանգնենք աղոթք անենք ու խնդրենք, որ Աստված մեզ օգնի, որ մենք քայլենք սիրո մեջ։ Առանց իրա մենք ոչինչ չենք կարող, սիրելիներս։ Նախ ես աղոթք կանեմ, որպեսզի ուղղակի Տերը, չգիտեմ երբ, միգուցե այսօր այս աղոթքի ժամանակ, միգուցե երեկոյան, երբ որ դու մենակ գտնվես իր հետ, ուղղակի ինքը ցույց տա, մի փոքր, թե ինչքան է սիրում քեզ, որ քո սիրտը բացես ու ընդունես իր սերը, եւ որ ընդունես այդ սերը, սկսի քայլել այդ սիրո մեջ, ամեն։ Կանգնենք ոտքի աղոթքի, հալելույա Տեր, հալելույա Տեր, հալելույա Հիսուս, մենք քեզ փառք ենք տալիս Հիսուս, հալելույա Տեր։
Տեր Հիսուս, այնքան շնորհակալ ենք քեզ, որ դու մեզ սիրում ես մեր աշխարհ։ Հայր, այնքան շնորհակալ ենք քո անսահման սիրո համար, Տեր, որ նախ դու մեզ սիրեցիր, Տեր։ Այնքան շնորհակալ ենք, Տեր, որ դու սիրեցիր մեզ ու մեզ պատվիրեցիր, որ մենք մնանք քո սիրո մեջ ու մենք քայլենք քո սիրո մեջ, Տեր։ Ես աղոթում եմ այսօր ամեն մեկի համար, ամեն մեկի, ով այստեղ է, Տեր, մարդ, ամեն իմ քույր եղբայրների համար, ով առաջի անգամ է եկել կավով, տարիներով այստեղ է, Տեր, ու ծառայում է քեզ։ Սովորեցրու քայլել սիրո մեջ, սովորեցրու գործողություն դարձնել սերը, սովորեցրու Տեր իմ արքա սիրել ու լինել սիրված իմ Աստված։ Թող քո եկեղեցին, Տեր, ու քո ժողովուրդը ապրի ու քայլի սիրո մեջ, Տեր իմ արքա։ Թող այն սերը, որ մենք ամեն օր վայելում ու ճաշակում ենք քեզանից քո ներկայության մեջ, սովորենք տվող լինել, Տեր։ Թող այդ սերը դարձնենք գործողություն ու գործ, Տեր իմ արքա։ Թող այդ սերը դարձնենք բար, Տեր իմ արքա։ Թող այդ սերը, Տեր, ուղղակի մեր վրայից թափի, Տեր, որովհետև մենք ունենք քո հետ փոխհարաբերություն, Տեր իմ արքա։ Աղոթում ու օրհնում եմ ամեն մեկին, Տեր, ով այսօր քո տան մեջ է։ Թող լինի օրհնված, Տեր, եկեղեցու ամեն ընտանիք, Տեր։ Թող ամեն փոխհարաբերություն լինի օրհնված, Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Հռչակում եմ ու քանդում ամեն խավար Հիսուսի անունով եկեղեցու ամեն ընտանիքի մեջ։ Ու խոսում ենք լույս, ու խոսում ենք սիրո մթնոլորտ, ու խոսում ենք սիրո հոգի, Տեր իմ արքա։ Թող ուղղակի քո ներկայությունը պարուրի ամեն մեկին, Տեր Հիսուս։ Թող փառավորվի քո սուրբ անունը, Տեր իմ արքա։ Հալելույա։ Ամեն։ Տերը օրհնի քեզ, Տերը փայլեցնի իր երեսը քո վրա, Տերը խաղաղություն տա քեզ ու Տերը զորացնի քեզ։ Սիրելիներս, գնացեք խաղաղությամբ, վերցրեք խոսքը, Հիսուսի հետ գնացեք։ Ոչ թե թողեք Հիսուսին այն դռների հետևում ու գնացեք առանց Հիսուս, Հիսուսի հետ գնացեք։ Առանց իր կյանք չկա, իր հետ լավ է։